Նախագաբակոս Սահակյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության Կրթության ու Գիտության նախարար Լևոն Մկրտչյանին եւ նրա գլխավորած պատվիրակության անդամներին։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, քննարկվել են Արցախում գիտության ու կրթության զարգացմանը եւ այս ոլորտում երկու հայկական հանրապետությունների փոխգործակցությանը վերաբերող հարցեր։ Հանդիպանը մասնակցում էին Արցախի Հանրապետության Կրթության, Գիտության եւ Սպորտի նախարար Սլավա Ասարյանը, պաշտոնատար Այլան Զինգ։ Պետք է փորձենք նույն ծրագրերը իրականացնել։ Հիմա շատ կարևոր է բարձրագույն կրթության մեջ փոփոխություններ, նոր օրենքի նախագիծն են գրում, որ բոլերի ինքնավարությունը կմեծանա, ուժեղանա, ավագ դպրոցների բեռնաթափման ծրագրային ծառայաբեռնվածության խնդիրները, եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք պետք է շատ հաջողակի արդեն աշխատանքային ձևով ընդհանրացիկ առօրեական դառնա մեր համագործակցությունը, որովհետեւ ի վերջո նույն տարածքն է, նույն հիմնախնդիրներն են։ Ասոցիացիայի նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի առաջին գերագույն խորհրդների մի խումբ падգամավորներինն է։ Այսօր նրանք իրենց գործընկերներին են ներկայացրել կազմակերպության նպատակները, խոսել գործելաոճից։ Նպատակ ունի լինել ինդիմադիր եւ այլոց քաղաքական կազմակերպությունը, զբաղվելու սոցիալական, տնտեսական եւ հումանիտար այլ հարցերով, որը գտնում են այն, ինչ որ Ղարաբաղի ռեգավարությունը ի պաշտոնե դժվարանում է ասել բացական երևույթները, մենք բարձրաձայն իր կողքին կանգնենք, բարձրաձայն կասենք, կա այս դրությունները։ Ընդհանրապես մեկ ամիս առաջ համանման կազմակերպություն ստեղծվել է նաև Հայաստանի Հանրապետությունում, որտեղ 1996 թվականից գործում է Գերագույն խորհրդակումբը, որը միավորում է Հայաստանի Հանրապետության առաջին Գերագույն խորհրդի падգամավորներին, այդ թվում նաև Արցախցի։ Ստեղծված է նաև Հայ պարլամենտականների միջազգային ասոցիացիան, որը միավորելու է աշխարհի տարբեր երկրների խորհրդարաններում ներկայացված հայերին։ Եթե մենք չկարողանանք այն վտանգները չեզոքացնել, որը որ այսօր միջազգային արենայում լարվածության հետևանքով մեծացել են, մենք մեր խնդիրները դերևս առաջ չենք լինի։ Եթե ամբողջ աշխարհում հայ խորհրդարանականների խնդիրը միջազգային ասպարեզում հայկական շահերի պաշտպանությունը պետք է լինի, ապա Հայաստանում եւ Արցախում նախաձեռնողների կարծիքով հանրային հանճարության հարցերի քննարկման, բանավեճերի եւ իշխանության հետ լավագույն լուծումներ գտնելու համար հարթակից ստեղծումն է։ Միջին օղակները, ստորին օղակները, նախարարությունները, գերտեսչությունները, հասարակական կազմակերպությունները պատգամավորները ինքնուրույն չեն, չկա պայքար այնտեղ, այդ մակարդակում պայքար չկա, կա կարգադրություն տվող և կա կատարողներ, որը այս կարույցը չպետք է այդ ոչով աշխատի։ Խնդիրները շատ են, դրանց մասին բարձրաձայնելու անհրաժեշտությունը հասունացել է վաղուց։ Կարծում եմ, պարլամենտականները միևնույն ժամանակ շեշտելով, որ իրենք քաղաքական նկատումներ չունեն եւ փորձելու են անաչառ խորհրդատուի դեր կատարել, բացերը մատնանշելով սատարել իշխանությանը, անկախ դրա քաղաքական պատկանելիությունից։ Անհրաժեշտություն ունենք փորձ ունեցող մարդկանց, որոնք ժամանակի ընթացքում ժողովրդի վստահության քվեն շահել են, այս մարդկանց հնարավորություն տանք իրենց գիտելիք ու ունակությունները կիրառական դարձնեն, օժանդակեն մեր պետականության համարապնդմանը եւ ինչու միայն, ասենք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության եւ ընդհանրապես հայության առաջ ծառացած օրախնդիր հարցերի լուծման։ Արցախի պարլամենտականների այսօրվա հավաքը ինչ որտեղ նաև կազմակերպական էր։ Այն թեժ բանավեճը, կարծիքների բազմազանությունն ու միասնական որոշումների կայացման վճռականությունը, որ կար այսօր, ենթադրել է տալիս, որ կազմակերպությունը ակտիվ հարթակ կդառնա նաև հանրային ու պետական հրատապ հարցերի քննարկման համար։ Մասնակիցները շեշտում են, որ իրենք նախկին խորհրդարանականներ չեն, ժամանակին ժողովուրդն իրենց ընտրել է եւ իրենք ի նպաստ ժողովրդի անելիք ունեն միջև կյանքի վերջ։ Այսօր պարլամենտականները կայացրին առաջին հանրային որոշումը, հայտարարեցին, որ միանում են հայ ժողովրդի ամբողջականության վերականգնման գործընթացին։ Հիշեցնենք, որ նման հռչակագիր Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի падգամավորները ընդունել են 2015 թվականի սեպտեմբերի 19-ին։ Հույսով եմ, որ ստեղծվող, չեմ ուզում ասել կառույց, կազմակերպություն, ստեղծվող այս գաղափարը կփորձի եւ կարողանա գուցե թե սկիզբ դնել հայության ամբողջականության գործընթացին։ Շատ լուրջ մարտահրավերների արժե կանան, թե Արցախը, թե Հայաստանը, թե ընդհանրապես հայությունը այս փոփոխվող աշխարհում ամբողջականություն իրականացնողը ինքը պատկերացնում պետք է կարողա լինի միայն մարդ,
միայն այն մարդիկ կամ այն կազմակերպություն, որը որ ժամանակին, թե այն ժամանակ, թե այսօրվա վիճակում ժողովրդի վստահություն է ստացել, քվեն է ստացել։ Առաջկայում Արցախի պարլամենտականների ասոցիացիան ընդհանուր ժողով է գումարելու ներքին կազմակերպական հարցերը քննարկելու համար։ Կազմակերպության անդամ կարող են լինել Արցախի մարզային, շրջանային, քաղաքային, ազգային և գերագույն խորհուրդների, ազգային ժողովի բոլոր գումարումների պատգամավորները։ Նրանց հետ կապ հաստատելու և միջև ընդհանուր ժողովի գումարում աշխատանքային հարցերը կարգավորելու համար այսօր ստեղծվեց նախագահություն, որի կազմում են Համլետ Գրիգորյանը, Սլավա Արուշանյանը, Սեմյոն Բաբայանը, Ռազմիկ Պետրոսյանը, Էդվարդ Ղուկասյանը։ Լուսինե Ավանեսյան, Ներժա Մարտիրոսյան, օր։